Հավատքի բանկի գրքույկը, Չարլզ Սպերջեն, օր փետրվարի 4։ Ձեզ որբ չեմ թողի, կգամ ձեզ մոտ։ Հովհաննէս 14-րդ գլուխ 18-րդ խոսք։ Նա մեզ թողել է, բայց մենք որբ չենք մնացել։ Նա մեր մխիթարությունն է, նա գնացել է, բայց մենք անմխիթար չենք։ Մեր մխիթարությունն այն է, որ նա գալու է մեզ մոտ, եւ սա բավարար է մեզ համար կանգուն մնալու նրա բացակայության ընթացքում։ Տեր Հիսուսն արդեն ճանապարհին է։ Նա ասում է. «Ահա շուտով գալիս եմ»։ Նա շտապում է դեպի մեզ։ Երբ նա ասում է. «Ես գալիս եմ», ուրեմն ոչ ոք չի կարող խոչընդոտել նրա գալուստը կամ հետաձգել այն անգամ քառորդ ժամով։ Նա հստակ նշում է. «Ես կգամ ձեզ մոտ», եւ այդպես էլ կլինի։ Նրա գալուստը հատկապես իր ժողովրդի համար է։ Սա պետք է լինի նրանց ներկայիս մխիթարությունը, մինչ նրանք սգում են, քանի որ փեսան դեռ չի հայտնվել։ Երբ կորցնում ենք նրա ներկայության ուրախ զգացումը, տրտմում ենք, բայց չպետք է տրտմել այնպես, կարծես հույսներս կորցրել ենք։ Մեր Տերը փոքր-ինչ բարկությամբ մի պահ թաքցրել է իր երեսը մեզանից, բայց շուտով պիտի վերադառնա իր լիակատար ողորմությամբ։ Նա մեզ լքում է միայն զգացումով, բայց ոչ իրականությամբ։ Եվ երբ նա հեռանում է, իր ետևից թողնում է մի խոստում, որ անպատճառ պիտի վերադառնա։ Տեր, շուտով արի։ Այս երկրային գոյության մեջ կյանք չկա, եթե դու հեռանաս։ Մենք փափագում ենք նորից տեսնել քո ժպիտի փայլը։ Ե՞րբ պիտի վերադառնաս մեզ մոտ։ Մենք հավատում ենք, որ դու գալու ես։ Միայն խնդրում ենք՝ շուտով արի, մի ուշացի։ Շտապիր ինչպես արագավազ եղջերուն։ Մի հապաղիր, ով մեր Տեր եւ մեր Աստված։